Պարոն Աթանեսյան, գործի մասին տեղեկացել ենք։ Հիմա ակնկալիքները դատարանից տեղեկացանք, որ դատավոր Արամ Գրիգորյանը հասցրել է գործի նյութերին ծանոթանալ։ Պետք է լինի գործ, որ ծանոթանամ։ Այս գործին ես շատ վաղուց եմ ծանոթ։ 19 թվականից է այս գործը։ Եվ 7 տարի, չգիտես ինչու, ոչ մի հանցակազմ չէինք տեսնում, հիմա տեսան մի օրում։ Պարզապես ծիծաղելի է, եթե այն ինչ որ նկարագրված է մեղադրանքի որոշման մեջ ճիշտ է, ապա Արմենին պետք է դրա համար մեդալ տային, այլ ոչ թե քրեական պատասխանատվության ենթարկեին, որտեղ մի հատ բուհի խնդիր է լուծել շատ կարևոր։ Ոչ մի կոպեկ չի ստացել, ոչ մի բան չի արել, եթե ինչ-որ գործարքներ են եղել, գումարները ամբողջությամբ փոխանցվել են պետական բյուջե։ Հիմա եթե այս պայմաններում տեսնում են հանցանք, սա արդեն նման է անեկդոտի, հա, ասում ապացուցի, որ դու ուխտ չես, այս տարբերակի մեջ ենք։ Դասական քաղաքական հետապնդում է, մենք արդեն Հայաստանում քաղաքական հետապնդումներից սովոր ենք, վստահաբար կարող եմ ասել մեր հետևորդներին, ձեզ, որ Արմենը այս դրվագում չափազանց անգամ անշնորհքության աստիճանի անմեղ է։ Հասկանալի է, եւ ինչ սպասել դատարանից։ Դատարան պետք է լինի, որ դատարանից ինչ-որ բան սպասես, մի բան իհարկե։